Դատական փորձագետ Արտակ Գալստյանը Facebook-ի իր էջում գրել է. Երախտամոր տականք, քեզ շամպ ես քաշ կտանք երաբլուր։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունն իրավունք չունի Արցախում հաշվառված քաղաքացուն բերման ենթարկել Հայաստանի Հանրապետություն։ Վիտալի Բալասանյան։ Ուրեմն լսի վիդեոկ, եւ դու եւ քո հայրերը։ Ես չգիտեմ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը իրավունք ունի թե չունի Արցախում հաշվառված քաղաքացուն բերման ենթարկելու։ Բայց մենք քեզ ասում ենք, երբ վարչապետը կասի, ապա ընդամենը 8 ժամ հետո դու կլինես Երևանում, ընդ որում ամբողջ ճանապարհին կահկանձելով եւ Ալլահ Ակբար ոռնալով։ Ասեմ ավելին, եթե վարչապետը հապաղի եւ չասի, որը ավելի հավանական է, ապա ավելի լավ, կաշկանդված չենք լինի, այդ ժամանակ ուղակի չես հասցնի քո Աստծուն Ալլահին օգնության կանչելու։ Շամպես տականք, քեզ քաշ կտանք երաբլուր եւ մատաղ կանենք մեր հերոսների շիրիմին։ Բայց քո դեպքում այնպես պետք է անենք, որ պիղծ արյունդ մեր հերոսների շիրիմին չթափվի։ Եթե եւս մեկ անգամ թուրքի լամուկ լսեցինք բարբաջանքդ հայ ժողովրդի հասցեին, որի հետ դու ազերի ոչ մի գենետիկ կապ չունես, ապա կերազես, որ քեզ սատկացնենք, որովհետեւ կյանքը քեզ համար դժոխ կդառնա։ Քանի որ դու ուրացել ես հայրենիքդ եւ հայ ժողովրդին, քեզ հետ միասին ուրացել են նաեւ սրբապիղծ հայրերդ։ Բոլորդ անխտիր պատասխան եք տալու, այնպես ինչպես ազերիները Սումգայիթի, Բաքվի եւ Մարտի 1-ի համար։ Վարչապետին ընդունում ենք, խոսքը հարգում, բայց մեր համբերությունն էլ սահման ունի։ Եթե մենք պատրաստ ենք եղել Արցախի համար մեր կյանքը զոհել, ապա հանուն Հայաստանի քեզ եւ քո հայրերի պես տականքներին հավատա, ինչ ուզենանք, երբ ուզենանք եւ ինչպես ուզենանք, այնպես էլ կանենք։ Եթե հույսդ վարչապետն է, ապա այդ լիմիտը այլևս սպառված է։ Ոնց էիր ասում, ցրան վերգո, այ ամբարոյական, արի մեզ ասա, եթե այդքան կաս, պամպերսը չի հերիքի։ Ասեմ քո լեզվով, հետդ նայնիմ չենք անելու, ոչ քեզ հետ, ոչ էլ հայրերիդ։ Սպասեք մեզ տականքներ Հայաստանի մարզ Արցախում։ Եվ հիշիր, ազգի դավաճան, Արցախը Հայաստան է։ Իսկ Հայաստանի անվտանգությունն ապահովում է ազգային անվտանգության ծառայությունը, անկախ քո եւ հորդ Ալիևի կարծիքի։ Արտակ Գալստյան։ Հիմա ասեմ ավելին, Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց մենք տեսանք, որ որոշ խմբավորումներ, խմբեր, անհատներ, քաղաքական ինչ-որ կուսակցություններ, կառույցներ ժամանակ առ ժամանակ բարձրաձայնում էին, ժամանակ առ ժամանակ երթեր են արել, ժամանակ առ ժամանակ մենք տարածքում ցուցանակի վրա, որտեղ գրած Արցախը ողջունում է ձեզ, կպցնում են ինչ-որ Արցախի մարզ, և Արցախը Հայաստան է եւ 6 օգոստոսի 5-ին հայտնի Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, Նիկոլ Փաշինյանը երևի ուզել ասել, որ ես եմ ընդհանուր ղեկավարական տեր, Նիկոլ Փաշինյանը չարիչար սխալ է, դա քաղաքականության մեջ նորմ չէ, դա շատ վտանգավոր է, կանխամտածված է արել, և դրան հաջորդեց Գյումրիում Հայաստանի Հանրապետության ախտան տոնին, երբ որ այնտեղ գտնվում էր Արցախյան հանրապետության իրակություն իդեմս նախագահ Բակո Սահակյանի, եւ երբ որ տրիբունայից մեկ ասում է Արցախի մարզպետ եւ այսպես շարունակ, նորից եմ ասում, վստահ եմ, համոզված եմ, իմ բոլոր կասկածները փառատվել են, որ այն քաղաքականությունը, որ այս պահին վարում է Նիկոլ Փաշինյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը, այն փաթեթն է, որ ուզում է կյանքի կոչել։ Որպես շարունակություն հարցի պան Բալասանյան, ձյանադարձյան ամբողջական հյուրատվական, պան Բալասանյան, դուք դեռ խոսքում նաև նշեցիք, որ չկա տես
սկսլական Նիկոլ Փաշինյանի կողմից Ղարաբաղյան կառավարման չեք տեսնում կոնկրետ գործում քայլեր։ Ուզում եմ հիշեցնել, որ բազմիցս Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Արցախը պետք է վերադարձվի բանակցությունների սեղանի շուրջ, լիիրավ սուբյեկտ, որպես լիիրավ անձնա բանակցությունների, ինչու՞ մենք հիշում ենք, որ նախկինում հենց այդպես էր, սակայն այդ իրադարձություններից հետո Արցախը դուրս մնաց Ռոբերտ Քոչարյանի, այսպես թե ձեռամբ դուրս մնաց բանակցությունների սեղանի։ Հիմա ուզում եմ հասկանալ, ինչն է ձեզ համար հատկապես մտահոգիչը, երբ Հայաստանի իշխանությունները հայտարարում են, փորձում են, քայլեր են գործադրում, որպեսզի Արցախին սուբյեկտայնության, այսպես սուբյեկտի կարգավիճակ տվի, որպեսզի Արցախի ժողովուրդը ևս կարողանա մասնակցել, այլ իր ճակատագրի, իր պետության հարցերին անկախության ճանաչվել։ Ես բազմիցս ասեմ հետևյալը, ես բազմիցս բարձրաձայնել եմ, որ այն փաթեթը, ինչ գտնվում է մինչև Նիկոլ Փաշինյանի Երևան գալը, այսինքն իշխանության գալը, պետք չի հրաժարվել այդ փաթեթից։ Այդ փաթեթը ինչքան էլ հակահայ լինի, բայց դա մեկ փաթեթ է, որը շուրջ հավաք խոսելու տեղ կա։ Եվ ինքը ասում է, նոր տեսլական եմ առաջարկել, այսինքն Մինսկի խմբի այս 20 և ավելի տարիների կատարած բոլոր աշխատանքները հոդս է ցնդել։ Եվ մենք տեսանք արտգործնախարար Լավրովի հայտարարությունը, Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը, Ադրբեջանի նախագահի հայտարարությունները, դրսից կարող ենք ասել բազմաթիվ քաղաքական կամ գեոպոլիտիկների հայտարարությունները, որը բոլորը բացասական են անդրադարձել կամ պատասխան Նիկոլ Փաշինյանի այդ հայտարարությանը։ Այսինքն ինչ է նշանակում Արցախ Հայաստանը եւ վերջ։ Մենք երեխա, մենք բոլորս գիտենք, որ Արցախը Հայաստան է, բայց այն քաղաքականությունը, որ պետք է մենք վարենք եւ վերջնական ստանանք լուծում Արցախի համար, այն է, որ հայկական յուրօրինակ հանրապետությունը, Արցախի հանրապետությունը իհարկե պետք է վերադառնա բանակցային սեղանին, բայց Նիկոլ Փաշինյանը այն ուղեկիցը, որը ընտրել է, ես համոզված եմ, կա պայմանավորվածություն Իլհամ Ալիև հետ, Ադրբեջանի Հանրապետության նախագահի հետ, որպեսզի այդ հայտարարություններ անի, որպեսզի Արցախը չպանակցային գործընթացների մասնակից որպես սուբյեկտ։ Սկզբում այդքան ասում։ Դուք այդպիսի տեղեկություններն եք տալիս։ Հիմա ես տեղեկությունները տողատակերով ասացի, երբ որ ժամանակը կգա, փակագծերը կբացեն, ես ճիշտ ասած չի ուզի, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները տանեն ձախողման իրենց քաղաքականությունը, Ռոբե առաջ պետք է հետ վերադառնան եւ այն սխալները, ինչ արել են այս 1.5 տարվա արանքում, արագ շտկեն։ Երբ որ ժամանակը գա, մենք կողատակերով փակագծերը կբացենք։ Ես հիմա չեմ բացում։ Ես հիմա ժամանակ եմ տալիս, այսպես ասած, ձի հորդորում եմ, խնդրում եմ, առաջարկում եմ, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքական վերնախավը համապատասխան որոշում տա եւ Արցախի Հանրապետության քաղաքական վերնախավը նստի, քննարկի եւ գտնեն այն կետը, որտեղ պետք է սկսեն նորից բանակցել։ Ես ձեզ քիչ առաջ ասած, ես ճանաչում եմ եւ Նիկոլ Փաշինյանին, եւ ճանաչում եմ Աննա Հակոբյանին, եւ ճանաչում եմ այն խմբագրությունը, այն թերթը, որը Փաշինյանը կամ Աննան։ Դա ճիշտ է, մի հատ թերթ, մի հատ ստուդիա, մի հատ խմբագրություն, որ կարող է ինքը ինքնա ֆինանսավորման այի ստուդիան եւ լրատվամիջոցը Նիկոլը շանտաժներով պահել է։ Կգա ժամանակը, ժողովրդը սա բոլորը բարձրաձայնել, ով $500 տվեց, որ սրան վրա գրի, ով $1000 տվեց, որ նրա վրա գրի, ով $2000 տվեց, որ այս մարդու նյութը հանի, շանտաժներով չի կարելի ղեկավար դերքը։ Սա շատ վտանգավոր է, դրա համար եմ համայնարարությանը ռոպե առաջ ասում են, ինչու՞ չեք 1.5 տարի առաջ ասում։ Հիմա եմ ասում, մենք 2000 թվականի ես անձամբ լինելով Գերմանիայում խոսում ենք տենց տարեսների հետ, եւ մոտ մի տպավորություն ունացել, ասենք մեծամասնությունից լսեցի, որ ասում են, չկար է ժամանակ մեկը, որ ժողովրդին ասի Հիտլերը մեզ տանում է կողքը։ Իսկապես Գերմանիայում յուրաքանչյուր գերմանացու հարցրեք, մինչեւ հիմա խոսում են։ Հիմա եթե ոչ ես, ապա ով։ Պարոն Բալասանյան,
մենք խնդրում ենք այդ հանդեպ օրինակներով խոսել, ասում եք խուսափում է պատասխանատվությունից, Հայաստանը տանում է գործառնան եւ այլն, օրինակ որ քայլերն են, որ ձեզ ստիպում են օրինակ Արցախի հարցում բարձրաձայնում եմ, որ ունեմ այն տեսլականը, որը ներկայացրել եմ Արցախի հանրապետության ռազմաքաղաքական իշխանությանը, որի հանդիպման ժամանակ ներկայ եմ գտնվել ես, չկա այդպիսի տեսլական։ Եվ խոսում է ինչ որ բանակցություններից, որի տակը 0 է։ Դա ինձ արդեն չկա այդպիսի փաստաթուղթ։ Չկա այդպիսի փաստաթուղթ։ Դա հին փաստաթղթեր են, կոպիա հանել, նմադրել եւ այլն եւ այլն եւ այլն։ Որը նորից եմ ասում, ժամանակ առ ժամանակ, յուրաքանչյուր հանդիպումից առաջ, հետո, յուրաքանչյուր փաստաթուղթ, երբ որ նոր Մինսկի խմբի Երևան էր գալիս, այդ փաստաթուղթը ռոպե առաջ հայտնում էր Արցախի հանրապետության իշխանությունների սեղանին։ Չկա այդպիսի հասկացողություն։